Հայ-վրացական սահմանին գտնվող Ջիլիզագյուղի դպրոցում ընդամենը 17 աշակերտ է սովորում, որոնցից 5-ը նույն ընտանիքի անդամներ են։ Մուրադ Մուրադյանի անվան միջնակարգ դպրոցի տնօրեն Սաթենիկ Թունյանը նշում է, որ դպրոցում գույքի հետ կապված խնդիր չունեն։ Դպրոցի բոլոր խնդիրները բխում են գյուղի ընդհանուր խնդիրներից։ Մեզ ավելի շատ խանգարում է գյուղի կտրված լինելը։ Ոչ մի հարևան գյուղ չունենք, հարևանը անմիջապես Վրաստանն է։ Դպրոցի խնդիրները հիմնականում ուսուցիչներում են կանում, պակաս ուսուցիչներ շատ ունենք, աշխատավարձ շատ ցածր է, այդ պատճառով դրսից ուսուցիչներ չեն գալու։ Ներկա պահին ոչ մի օտար լեզու դպրոցում չի պարապում, ոչ ռուսերեն, ոչ անգլերեն։ Տիկին Թունյանը նշում է, որ արդեն երկրորդ տարին է, ինչ դպրոցում չեն դասավանվում ռուսացու անգլերեն լեզուները։ Ռուսաց լեզվի ուսուցիչ ընդհանրապես չունեն, իսկ անգլերենի ուսուցչուին ֆիզարցակուրթի մեջ է։ Դպրոցում չունեն նաև ֆիզիկայի մասնագետ։ Տիկին Թունյանն ասում է, որ գյուղում համապատասխան մասնագետներ չկան, իսկ հեռուստատեսության բումամուլով տրված իրենց բազում հայտարարություններին հարևան գյուղերից ոչ մի արձագանք չի լինում, քանի որ աշխատավարձի չափը շատ չնչին է։ Մինչ դպրոցի տնօրինությունը մասնագետները փնտրում, աշակերտների մի մասը փորձում է ինքնուրույն հասնել ինչ-որ արդյունքի։ Անձամբ որ գնաբար սովորելու է, տարալականները պետք են։ Ուստիպված ենք տանը պարապել որոշչապով, բայց դեր են արդյունքը չի, ինչ որ ուսուցչի հետ կամ դասանը կարասանը։ Հա, ասենք թե ռուսերենը, որ ես եկել եմ, ահագին լավ է ռուսերենով, բայց հիմա որ չկա, կամաց հետ եմ վարժվում։ Բառաներով բան աշխատում եմ, գրադարանից օգտվում եմ, ունի գրադարան, բառաներ, բայց էլի բաստեղ մնում է։ Առօրյան գրեթե միշտ նույնն է, դասարից հետո վազում են տուն ծնողներին օգնելու, երբեմն էլ մնում են դպրոցում ու քննարկում, թե ինչ հետաքրքիր միջոցառում կարելի է կազմակերպել։ Մենք ազատ ենք մնում, որոշ բաներով զբաղվում ենք, կարոն աշունքը ավելի շուտ շտապում ենք տուն, որ ծնողներին էլ օգնենք, բայց կազմակերպում ենք որոշ միջոցառումներ, զբաղվում ենք այդ միջոցառումներով, դասերից հետո 2-3 ժամ դպրոցում ենք էլ մնում, ինչ-որ բաներ կազմակերպում, ծրագրեր ենք ուղարկում տարբեր տեղեր, ծնողներին ենք օգնում տան գյուղի գործ, հենց էլի փայտ ենք բերում, դես գործ էր։ Երեխեքով ասենք խաղում ենք փողոցում, ինչ որ խաղեր ենք խաղում, բայց ասենք տենց կենտրոն չունենք, որ ասենք գնանք զբաղենք։ Միակ տեղը, որտեղ երեխաները հավաքվում են, դպրոցինքից գտնվող այսպես կոչված խաղահրապարակներ, բաղկացած երկու ճոճանակներից։ Հենց այնտեղ էլ հանդիպեցինք իննամյա Դավիթ Բազազյանին։ Ճոճավը մենք նկանի ենք նամ հեռախոսով սպայրել, սանկանք չէ։ Հենց մի քիչ էլ մեծանամ, գնալու եմ Լուսակերտ, քերուս մոտ ապրելու, ասում է Դավիթը։ Սիրում ես այս գյուղը, ուզում ես միշտ այստեղ ապրես։ Չէ, հա։ Դավիթի նման գյուղից հեռանալու մասին երազում է դպրոցի 17 աշակերտների մեծ մասը, իսկ դպրոցի տնօրենը ցավով է նշում, որ գալիք ուսումնական տարում առաջին դասարանցիներ չեն ունենալու։ Էմմա Պետրոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։